ազգային ժողովում հրատապ ռեժիմով, այսինքն 24 ժամյա ռեժիմով կարողություն ներկայացրել էր նախաձեռնություն, որը կապված էր պետական կենսաթոշակների մասին օրենքում և պետական նպաստների մասին օրենքում փոփոխություններ կատարելու հետ։ Առաջին ընթերցումը փաթեթը ընդունվել է և հաջորդ, ուրեմն երկրորդ ընթերցման քվեարկությունը ամենայն հավանականությամբ կլինի արդեն վաղը, և ինչ է այն նշանակում այս օրենքի, այս փաթեթի ընդունմամբ մեր հայրենակիցները, ովքեր տեղահանվել են Լեռնային Ղարաբաղից, և նրանք, ովքեր Լեռնային Ղարաբաղի բնակիչների ոչ միայն տեղահանվածները և ստանում էին կենսաթոշակ կամ նպաստ Լեռնային Ղարաբաղից, ապա սա հնարավորություն է տալու արագացված և արագացված ընթացակարգով կառավարությանը կարգեր, համապատասխան ընթացակարգեր ընդունելու լիազորություն ունենալ և ընդունել այն ընթացակարգերը, որոնք հնարավորություն կտան մեր հայրենակիցներին դիմել և կենսաթոշակը ըստ էության առանց նոր կենսաթոշակի նշանակման գործընթացների վերականգնել իրենց կենսաթոշակի իրավունքը և դրա հիման վրա արդեն կարողանա ստանալ հոկտեմբեր, նոյեմբեր և դեկտեմբեր ամիսների համար կուտակված կենսաթոշակները միանվագ կերպով։ Նախատեսում ենք, որ օրենքի ընդունումից հետո ամենայն հավանականությամբ հաջորդ իսկ կառավարության նիստին, այսինքն հաջորդ շաբաթ, կընդունվեն համապատասխան ընթացակարգերը, և դրա հիման վրա արդեն մեր հայրենակիցները կարողանան դիմումներ ներկայացնել, որպեսզի իրենց կենսաթոշակը հաստատվի, և այն ուրեմն չափերը և ստաժերը, որոնք ստաժերը տարիների կենսաթոշակի համար նախատեսված, որոնք արդեն հաստատված են իրենց համար, դրանք ուղղակի լրելայն կընդունվի Հայաստանի Հանրապետության կենսաթոշակային համակարգում և Հայաստանի Հանրապետության կենսաթոշակների ու նպաստների չափերին համապատասխան և կարգով արդեն կշարունակեն վճարել կենսաթոշակները։ Դրա համար անհրաժեշտ է լինելու, որպեսզի նրանք ներկայացնեն, շահառուները ներկայացնեն դիմումներ, դիմումների համար մշակվում է առցանց հարթակ, որպեսզի դրա համար մեր հայրենակիցներին դժվարություններ չպատճառենք և այս կամ այն միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն չուղարկենք, դրա համար մենք մշակում ենք համապատասխան առցանց հարթակ, որով հեշտությամբ նրանք կարող են դիմել, որոնք կընդունվեն այդ դիմումները, կմշակվեն և կենսաթոշակները արդեն կարողանան ստանալ։ Դրա համար նախ և առաջ պետք է ունենալ Հայաստանի Հանրապետության հասցեով հաշվառում, հաշվառման պարտադիր լինելը սահմանված է օրենքով և դա գործում է բոլորի համար, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և այլ կարգավիճակ ունեցողների համար։ Եվս մեկ անգամ օգտվելով արդից հորդորում ենք մեր հայրենակիցներին անպայման հաշվառվել բնակության հասցեով, սրա հետ կապված որոշակի մտավախություններ են պարբերաբար հնչում այն մասին, որ տանսեփականատերերը շատ դեպքերում չեն համաձայնում հաշվառել իրենց տան հասցեով, բնակության հասցեով մեր հայրենակիցների, բայց ևս մեկ անգամ հորդորում ենք չունենալ այդ մտավախությունները, որովհետև դրանք շատ դեպքերում կապում են սեփականության իրավունքի հետ, բայց դա որևէ կերպ չի կարող ընդհանրություն ունենալ և որևէ կերպ չի կարող խոչընդոտել սեփականության իրավունքը։ Դա ընդամենը հաշվառում է, որը ուղղակի մեր հայրենակիցների կամ ցանկացած անձի բնակության վայրի հասցեի հետադարձ կապի այսպես միջոց է,
եւ որեւէ այլ ոչ մի այլ բան։ Եւ այնուամենայնիվ, եթե կլինեն մարդիկ, ովքեր կունենան այդ մտավախությունը եւ չեն ցանկանա իրենց տան հասցեով հաշվառել, ապա մեր հայրենակիցները կարող են դիմել միգրացիոն ծառայության եւ քաղաքացիների սպասարկման ծառայություն, այսինքն անձնագրային ստորաբաժանում, եւ այնտեղ հայտնել այդ մասին, որ իրենք մնակում են այսինչ հասցեով, սակայն սեփականատերը ունի որոշակի դժվարություններ հաշվառելու հետ կապված, եւ թող այդ դեպքում արդեն խնդրեն ծառայությանը, որպեսզի իրենց գրանցեն փաստացի եղանակով։ Այս դեպքում որևէ խոչընդոտ չկա, սա նույնպես կհամարվի պատշաճ հաշվառում, եւ կենսաթոշակի իրավունքը դիմումի եւ հաշվառման հիման վրա ամբողջությամբ կիրացվի։ Թերևս կենսաթոշակների մասին այսքանը։